Օկտոբերի 29-ը նշվում է որպես կաթվածի իրազեկման օր ամբողջ աշխարհում։ Այդ օրը եւ ինչպես նաեւ մնացած բոլոր օրերին պացիենտները պետք է խիստ ուշադրություն դարձնեն կաթվածի հնարավոր սիմպտոմներին, որոնք կարող են լինել ոչ միայն ձեռքերի, ոտքերի թուլությունները, դեմքի ծրվածությունը, խոսքի խանգարումը, այլ կարող են դրսևորել նաեւ հավասարության խանգարումներով, թմրածության, զգացողության իջեցման մի շարք կլինիկական նշաններով, սրտխառնոցով, փսխումներով։ Նմանատիպ կլինիկական նշանների սկսվելուն պես անմիջապես պետք է շտապ կարգով կատարել զանգ շտապ օգնությանը 103 հեռախոսահամարին, որի ընթացքում պետք է հիշել, որ հիվանդին պետք չէ տալ որևէ տեսակի դեղորայք կամ այլ մեթոդներ, այլ ընդհանրապես պետք է հիվանդին տալ պասիվ դիրք պարկած վիճակում եւ հիշեք ամենակարևորը, կաթվածը կարող է դիտվել բոլորի մոտ, կարող է զարգանալ բոլորի մոտ առանց տարիքային սահմանափակումների։ Իսկ կաթվածների բուժման ժամանակակից կլինիկաներից մեկը Երևանում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի կաթվածի կենտրոնն է, որը հագեցած է ոչ միայն բարձրագույն բժշկական անձնակազմով, այլ նաև անհրաժեշտ բոլոր սարքավորումներով եւ կաթվածի թմով, որի մեջ ընդգրկում է ոչ միայն կաթվածի նյարդաբաններ, այլ նաև էնդովասկուլյար նյարդավիրաբույժներ, բարձր որակավորում ունեցող ռադիոլոգներ, լաբորատորիա, ինչպես նաև անհրաժեշտ բոլոր դեղորայքային եւ միջամտական միջոցներ։ Պետք է հիշել, որ ավելի ճիշտ է կաթվածը կանխարգելել, քան թե բուժել, քանի որ կանխարգելելով կաթվածը մենք կանխարգելում ենք հնարավոր բարդությունների ընդհանուր միջև հաշմանդամությունների եւ մահվան ելքերը։ Եղեք առողջ։